Când aveți, nu aveți. Օրենսդիր գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, համաշխարհային բանկի եւ գործընկեր կառույցների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի ներկաներ, տեղական ինքնակառավարման մարմինների հարգելի ներկայացուցիչներ, շնորհավորում եմ բոլորիս Հեգնաձորի բժշկական կենտրոնի բացման առիթով եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր իրականություն են դարձրել այս նախագիծը, նկատի ունենալով իհարկե այն կառույցներին, ովքեր մասնակցել են, առողջապահության նախարարությունը, համաշխարհային բանկը, մարզպետարանը, մեր մյուս գործընկերներ կառույցները, տեղական ինքնակառավարման մարմինները, բայց ամենամեծ շնորհակալությունը ուզում եմ հայտնել Հայաստանի Հանրապետության հարկ վճարողներին, որովհետև ընդհանրապես այդպիսի ավանդույթ կա, չէ, երկար ժամանակ, եւ հիմա էլ կա, նորմալ են վերաբերվում այդ ավանդույթին, երբ լսարաններ են նորոգվում կամ կառուցվում, կամ հիվանդասենյակներ, կամ բաժիններ, եւ ընդունված է նաեւ ցուցաթաղտակներ կպցնել, թե ովքեր ֆինանսավորեցին այդ կառույցը։ Ես ուզում եմ ասել, որ այս բժշկական կենտրոնի պատերին գրված է Հայաստանի Հանրապետության բոլոր հարկ վճարողների անունները, ովքեր մասնակցել են այս կառույցի ստեղծմանը, եւ ուզում եմ ընդգծել, որ մենք Եգնաձորում երկու մեծ կառույց ենք շահագործման հանձնել, մյուսը մեր դպրոցն է, թիվ 1 դպրոցը Եգնաձորի, եւ շատ կարեւորում եմ այս կապը, որպեսզի Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր հարկ վճարող պատկերացնի, թե ինչպես է իր աշխատանքը դառնում այսպիսի արդյունք, եւ նաեւ կարևոր եմ համարում նկարագրել այդ գործընթացը եւ այսօրվա առիթը կօգտագործեմ եւ լավ եղանակն էլ հետը կօգտագործեմ դա անելու համար։ Հարկ վճարողներին իրենց հարկերը վճարելու համար հարկավոր է տեղ, ճանապարհ, որտեղ իրենք իրենց հարկերը վճարեն։ Եվ սրա համար անհրաժեշտ են ուղղակի պետական պաշտոնյաներ, ովքեր զբաղվեն այդ հարկ վճարելու համակարգը ստեղծելով, որովհետև հարկ վճարողը չի կարող փողոցով անցնելիս իր բաժին հարկը դնել մայթին կամ նստարանին կամ թողնել տրանսպորտային միջոցի մեջ կամ զբոսայգու ծառի տակ։ Հարկավոր է, որ լինի այդ հարկերը վճարելու համակարգ։ Այդ հարկերը վճարելու համակարգ ստեղծում են մարդիկ, ում պարտականությունն է դա անելը, որովհետև ոչ շինարարի, ոչ ոստիկանի, ոչ բժշկի պարտականությունը չի այդ հարկ վճարելու համակարգը ստեղծելը։ Եվ այսա պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի պետական եկամուտների կոմիտե։ Եվ պետական եկամուտների կոմիտեի աշխատանքը ոչ միայն հետևելն է, թե ով հարկ չի վճարում եւ նրանց նկատմամբ վարչական պատասխանատվություն կիրառել, այլև ստեղծել համակարգ, որպեսզի մարդիկ հնարավորինս արագ եւ հարմարավետ այդ հարկերը վճարեն։ Եվ հասկանալիորեն այդ հարկերի վճարումը առավել հուսալի դարձնելու համար այդ աշխատողների համար պետք է ստեղծել այնպիսի պայմաններ, որ ինչպես ընդունված է ասել, նրանց աչքը դրսում չլինի, այսինքն նրանց աչքը չլինի ապօրինություններ եւ օրենքի շրջանցումով, ոչ թե խոչընդոտելը լինի, այլ ընդհակառակ աջակցել լինի, որ հնարավորինս շատ հարկ գեներացվի եւ մարդկանց համար հնարավորինս հարմարավետ լինի այդ հարկերը վճարելը։ Սա ասում եմ նրա համար, որովհետեւ շատերը կան, ասում են, իսկ ինչի պետքա պաշտոնյաներ եւ պետական եկամուտների կոմիտեի աշխատողները եւ կառավարման համակարգի աշխատողները, աշխատավար ստանան քիչ չի, մի հատ էլ մտածենք իրենց բարձր աշխատավար ստանալու համար։ Եվ ես հիմա կշարունակեմ այս տրամաբանությունը, որովհետև այդ գումարը կուտակվեց պետական բյուջեին։ Հիմա դառնանք առողջապահության նախարարությանը։ Առողջապահության նախարարությունն է, որի խնդիրն է ապահովել առողջապահական ծառայությունների հասանելիությունը։ Եվ այդ նախարարությունն է, որ վերլուծում է, թե որտեղ է, որ առողջապահական ծառայությունը հասանելի է մարդկանց լիարժեք, եւ որտեղ է, որ հասանելի չէ։ Ինչու է այս բժշկական կենտրոնը կառուցվել, որովհետև մենք արձանագրել ենք, որ երկարատև ընդ որում հետազոտության արդյունքում
vor ăsteiuțean Vaiot Zori Marziți, aveli șat bujaro gânume Yerevan, cante aroșcea Balcan țarațiune stanum teu. Cenați în pastin, vor Vaiot Zorum ca în Brâșcacan Kentronner. Eto, aroșcea Balcan na Harțiune, e de parc nu așa tankne, tarber paștoniane. Հետազոտել են եւ տեսել են, որ այդ առողջապահական կենտրոններում շենքային պայմանները պատշաճ չեն, մասնագիտական բազան պատշաճ չէ, եւ նույնիսկ գիտեք, մենք ընդհանրապես բժշկական կենտրոնների մասին խոսելիս մտածում ենք այն մասին, որ դրանք պետք է գրավիչ լինեն բուժառուների համար, բայց որպեսզի դրանք գրավիչ լինեն բուժառուների համար, պետք է նախ գրավիչ լինեն բուժաշխատողների համար, ինչու, որովհետեւ լավ բժիշկը ուզում է գնալով ավելի լավ բժիշկ դառնալ, ոչ մեկ չի ուզում ամեն օր ավելի վատ բժիշկ դառնալ, իսկ որպեսզի ավելի լավ բժիշկ դառնա կամ առնվազն իր պրոֆեսիոնալ մակարդակը պաշտպանի, անհրաժեշտ է, որ այդ բժիշկը օրեկան առնվազն ինչ-որ չափի բուժառուններ ընդունի, պրակտիկա ձևավորի, որովհետև բժշկի կրթությունից հետո ամենակարևոր բանը պրակտիկան է, որը ուժեղացվում է վերապատրաստումներով։ Եվ երբ որ կա բժշկական կենտրոն, որտեղ մտնում է օրը 5 բուժառու կամ 10 բուժառու, այդ բժշկական կենտրոնի կադրային բազան գնալով վատանալու է, որտեղ լավ բժիշկները աշխատանք են գտնելու պայմանական ասած Երևանում, եւ նրանց բուժառուները ստիպված են լինելու նրանց հետևից գնալ Երևան։ Եվ նրանց հետևից գնալով Երևան ծախսելու են ավելի շատ միջոցներ, քան օբյեկտիվորեն կարող են ծախսել։ Եվ ահա այս նախագիծը դրա մասին է։ Մենք ուզում ենք գրավիչ կենտրոն ստեղծել եւ բժիշկների համար եւ բուժառուների համար։ Եվ բայց ինչպես է ստեղծվում այս կենտրոնը։ Առողջապահության նախարարությունը, մյուս մեր կառույցները, մասպետարանը, տեղական ինքնակառավարման մարմինը սկսում են քննարկումներ եւ որոշում են, թե ինչպիսի առողջապահական կենտրոն է պետք, որ այն լինի մաքսիմալ արդյունավետ, սկսած ծավալներից, սկսած չափերից, սկսած տեղադիրքից, հետո կայացվում է որոշում, հետո պատվիրվում է նախագիծ, այս ամեն ինչը իհարկե ֆինանսավորվում է պետական բյուջեի միջոցներից, հետո այդ պաշտոնյաները վերահսկում են նախագծման գործընթացը, հետո այդ պաշտոնյաները տեխնիկական առաջադրանք են ձևակերպում եւ մրցույթ են կազմակերպում շինարար ընկերության համար, հետո հաղթող են ճանաչում շինարար ընկերությանը, հետո վերահսկում են շինարարությունը ամբողջ գործընթացը, որպեսզի արդյունքում ստանանք այն, ինչ ստացել ենք։ Եվ ես սա նկարագրեցի, որպեսզի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր հարկ վճարող պատկերացնի այն ճանապարհը, սա շատ կարճ նկարագրություն էր, թե ինչպես իր վճարած հարկը դարձավ այն դպրոցը եւ այս բժշկական կենտրոնը։ Եվ ես ուզում եմ նաեւ արձանագրել, որ շատ կարեւոր է, որ մենք հիմա մեր քաղաքականությունը այդպիսին է դպրոցների մանկապարտեզների դեպքում, մենք փորձում ենք սահմանել ստանդարտ, թե օրինակ մարզային առողջապահական կենտրոնը ինչ տեխնիկական հագեցվածություն պետք է ունենա։ Եվ սա հենց Վայոց Ձորի բնակիչների միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր դրամներ է խնայելու, որտեղ նրանք ստիպված չեն լինելու գնալ ամեն բժշկական ծառայություն ստանալու համար Երևան։ Իհարկե կլինեն նաև դեպքեր, երբ պետք է բուժառուն գնա Երևան, դրա համար էլ են ուղղաթիռի հրապարակը ստեղծվել է, իհարկե հրատապ դեպքերի համար։ Բայց ես նաև ուզում եմ ասել, թե ինչքան կարևոր է սա տնտեսական առումով հենց Եղեգնաձորի համար, որովհետև բուժառուների բարեկամները, ովքեր գնում էին Երևան, բնականաբար այնտեղից ամենատարբեր կարիքների համար գնում էին ուտելիք, գնում էին, չգիտեմ, ամենատարբեր կարիքներ, հիմա կամ Վայոց Ձորի բնակիչները ծախսերը կամ չեն անելու, կամ անելու են մոտակայքում, որը իր հերթին բերելու է լրացուցիչ օգուտներ մոտակայքում տեղադրված փոքր միջին բիզնեսին, որը իր հերթին ամեն առևտրի հետ տպելու է ՀԴՄ կտրոններ եւ վճարելու է իր հարկերը, որը իր հերթին Սիսիանում, այլ տեղերում դառնալու է ճանապարհ, դպրոց, մանկապարտեզ եւ այլն, եւ այսպես շարունակ։
Սա է այն շղթան, որի պտույտի արդյունքում մենք այսօր ունենք այս բժշկական կենտրոնը։ Եվ ես շատ ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր վճարող այս բժշկական կենտրոնին, դպրոցին, ճանապարհին նայելիս ինքը իրեն ասի. Ես կառուցեցի, ես ստեղծեցի, ես աշխատեցի, եւ ահա ես ունեմ արդյունք։ Որովհետեւ մենք ընդամենը այդ քաղաքացու կողմից վարձված աշխատողներ ենք, ում պարտքն է վճարած ամեն մի դրամ հարկը հնարավորինս արդյունավետ բերել հասցնել իր տեղում։ Իհարկե այդ աշխատանքը անթերի չէ, բայց անթերի չէ նաև այն պատճառով, որ պետական կառավարման համակարգում մենք շատերին վճարում ենք 150 000 դրամ և պահանջում ենք օբյեկտիվորեն 1.5 միլիոն դրամի աշխատանք։ Եվ ես ասում եմ, որ նաև մեր քաղաքացիները ափսոսանքով չվերաբերվեն կառավարման համակարգին վճարվող գումարներին։ Իհարկե այն արձանագրման, որ կառավարման համակարգը պետք է լինի օպտիմալ, դառնա օպտիմալ, դառնա ավելի պրոֆեսիոնալ, բայց սա զուգահեռ ճանապարհ է, որովհետև նաև մարդիկ ինչպես վերաբերվում են կառավարման համակարգին, կառավարման համակարգը այդպես էլ արձագանքում է, եւ նաև կառավարման համակարգը ինչպես վերաբերվում է մարդկանց, մարդիկ այդպես էլ արձագանքում է։ Եվ մենք պետք է այս մասին խոսենք, այո, ամենատարբեր առիթներով։ Հիմա ես ինչ ասացի, 90%-ով կապ չուներ առողջապահության հետ, բայց իրականության մեջ առողջապահության հետ էլ կապ ուներ, եւ ես ուզում եմ կրկին շնորհակալություն հայտնել մեր բոլոր այն հարկ վճարողներին, ում անունները ոսկե տառերով տպված են այս առողջապահական կենտրոնի, այն դպրոցի մոտակա ճանապարհի ստեպատերին ընդեղել ճանապարհային նշաններին, տենց պայմանավորվենք։ Եվ ես ուզում եմ նաև կենտրոնի կարևորությունը ապահովել, նաև անցնում է այստեղով Հայաստանի ամենաբանուկ ճանապարհներից մեկը։ Եվ ընդ որում իհարկե ամեն ինչ պետք է անել երթևեկության անվտանգությունը ապահովելու համար, բայց հազար ու մի դեպք է լինում, ընդհոփ հույս ունենք, ինչպես Տիկին Ավանեսյանը ասաց, որ այդ ոչ թե այստեղ կգան ճանապարհին վատ զգալու կամ վթարների արդյունքում վնասված մարդիկ, այլ կգան ավելի շատ ծննդատուն բալիկներ ունենալու համար։ Բայց ամեն դեպքում ես էլ է շատ կարևոր, որ շատ դեպքերում մենք ճանապարհներին վթարներ ենք ունենում եւ չենք կարողանում մարդկանց ժամանակին հասցնել պատշաճ առողջապահական ծառայության հեռավորության պատճառով։ Եվ մենք ունենում ենք դրա պատճառով էլ շատ ցավալի դեպքեր։ Հիմա մենք ունենք բժշկական կենտրոն Եղեգնաձորում, ունենք բժշկական կենտրոն Արտաշատում, կառուցում ենք բժշկական կենտրոն Սիսիանում։ Եվ այո, նաև երբ որ մեր ժողովրդական մյուս քաղաքականությունների արդյունքում, մեր բոլորի համատեղ աշխատանքի եւ տրամադրության արդյունքում մեր երկրում բնակության թիվը կաճի, այո, բոլոր տեղերում, որտեղ օբյեկտիվորեն կարող է լավ մասնագետը պատշաճ պրակտիկա ձևավորել, բոլոր այդ տեղում իրարկե կլինեն բժշկական կենտրոններ, համապատասխան բժշկական ծառայություններ։ Կրկին շնորհավորում եմ եւ ի վերջո կենտրոնի բոլոր աշխատողներին հաջողություն եմ մաղթում եւ մաղթում եմ, որ ինչ դեպքով էլ մտնեն մարդիկ, այստեղ առողջացած դուրս գան։ Շնորհակալություն։ Այս նաև
Emergency, ha? Por apațin, nu e de la